Նախ եկեք վիճակագրական տվյալներով խոսենք։ Այն երկրները, որտեղ որ պատվաստման ցուցանիշները բարձր են, հա, օրինակ արաբական Միացյալ Էմիրությունները 99% պատվաստված են։ 92%-ն էլ կրկնակի է պատվաստված, իսկ երկրորդ դեղաչափն էլ է պատվաստել Կանադան 80%, Մեծ Բրիտանիա, Միացյալ Թագավորությունը։ Այս երկրներում, եթե հիմա էլ բացեք իրենց տվյալները, պաշտոնական տվյալները, կտեսնեք, որ կորոնավիրուսի վարակի աճ է գրանցվել։ Ի տարբերություն օրինակ Հայաստանի։ Հայաստանում ըստ պաշտոնական տվյալների պատվաստված է 34%-ը, թե 32%-ը, չեմ հիշում։ Ես մի քանի օր առաջվա տվյալներն եմ ասում։ Այսինքն, մեզ մոտ արդեն համաճարակի նվազեցման է տանը, մինչդեռ այդ երկրներում, որտեղ պատվաստում, պատկացեք, 99% բնակչությունը պատվաստված է։ Սա ինչի մասին է խոսում։ Նախ եւ առաջ ես անձամբ կարծում եմ, որ ինքնին պատվաստումները չեն, որ այդ խնդիրը լուծում են։ Սա մեկ։ Երկրորդ, պատվաստելը պետք է լինի ազատ կամքով մարդու, որովհետև չի կարելի մարդուն ստիպել պատվաստվել, այն էլ այն պատվաստանյութերով, որոնք գրանցված չեն։ Չկա աշխարհի վրա որևէ մի պատվաստանյութ, որը գրանցված է։ Խոսքը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի մասին է։ Դրանք բոլորն էլ գտնվում են փորձարկումների փուլում։ Եվ այս պայմաններում չի կարելի մարդկանց ստիպել ասել պատվաստել։ Ես հարցում էի կատարել առողջապահության նախարարությանը, նշելով, որ եթե մարդը պատվաստման պատճառով վնասներ կրի, օրինակ առողջությանը վնասվի կամ կյանքի իրավունքը խախտվի, այսինքն մահանա մարդը, ով է դրա համար պատասխան տալու։ Պատասխանը շատ հետաքրքիր էր, ես նաև հրապարակել եմ, գրված է, որ մարդիկ պատվաստում են կամավոր կերպով։ Այսինքն, այս պարտադրանքը, որը որ կիրառվում է փաստացի, ցույց է տրվում որպես կամավորություն, եւ հետագայում, եթե մեկը խնդիր ունենա պատվաստման պատճառով եւ դիմի օրինակ դատարան, իրենք փորձելու են դատարան համոզել, որ այս մարդը ինքը կամավոր գնացել պատվաստել։ Եվ տեսեք, հիմա նոր սահմանափակումների հետ գործում ենք, հիմա ռեստորաններ, հանրային սննդի օբյեկտներ, մարզասրահներ եւ թատրոններ եւ այլ տեղեր փորձում են սահմանափակել մարդկանց մուտքը։ Խնդիրը կանում են անը, որ երբ որ ի սկզբանե նշվում էր, որ այս վիրուսը հիմնականում խոցում է տարեց մարդկանց, բայց այն գործիքակազմը, որ իրենք կիրառում են, դա հիմնականում տարեցներին չի էլ հասնում։ Իրանք խոցում են, այսպես ասեմ, միջին տարիքի մարդկանց, այսինքն աշխատող մարդկանց, իրենց ուժը պատում է աշխատող մարդկանց վրա, որովհետև այլ գործիք չունեն։ Ինքը ասում է, այ աշխատում ես, ուրեմն պետք է բերես կամ ՊՇՌ սերտիֆիկատ, կամ պատվաստման սերտիֆիկատ, այսինքն այդ մարդկանց վրա է իրենց ուժը պատում։ Եվ այսօր էլ այս նոր սահմանափակումները, ես կարծում եմ, սա չի բերելու նրան, որ օրինակ եթե մի մարդ աշխատանքը կորցնելու վտանգի ձեռնելով չի պատվաստվել, ես վստահ եմ, որ միայն ռեստորանում սնվելու համար չի գնալու պատվաստվել։ Սրա արդյունքում ի վերջո պատվաստված մարդիկ չեն գնալու ռեստորաններ կամ այդ միջավայրեր, եւ բնականաբար եւ իրենք են տուժելու, եւ նաեւ տուժելու են այդ ձեռնարկատերերը։ Բացի դրանից ուսանողներ են նաեւ մեծ մասամբ, չէ՞, օգտվում այդ հանրային սննդի կետից։ Այո, ճաշարանները ուսանողական նաեւ նույնպես, իրենք էլ ոչ աշխատունակ, այսինքն աշխատանք չունեցող հատվածի մասին ենք խոսում։ Ուրեմն ով պետք է վճարի, էլի ծնողը իրենց ՊՇՌ թեստի, եթե հավատարիք պատրաստում ես։ Այո, այդ խնդիրն էլ կա, ցավոք այդ խնդիրն էլ կա։ Տեսեք, իրենք նաև սահանում են իրականում շատ ոչ իրավաբանորեն, ոչ գրագետ ձևով։ Եթե հիշում եք, ուզում հիշեցնել, երբ որ իրենք ասացին, որ նոյեմբերի 1-ից հետո արդեն պետք է այդ ՊՇՌ սերտիֆիկատները բերեն, եթե հիշում եք, ասում են, չենք թույլատրելու աշխատանքը։ Երբ որ մենք տարբեր մասնագետներով աղմկեցինք, ասենք, որ իրավունք չունեք օրենքով այդպիսի կետ չկա, որ դուք չթույլատրեք աշխատանքի, ասացին, լավ, կփորձենք մի քանի անգամ աշխատանքային կարգապահության խախտման դուշ կիրառել, երրորդից կհեռացնենք աշխատանքից։ Հետո, երբ որ ասացին նոյեմբերի 1-ից պետք է գործի այդ սահմանափակումը, բոլորին ստիպում էին այդ ՊՇՌ սերտիֆիկատները գնել, հետո հիշում եք, երբ որ մենք էլի գրքին բացատրեցինք, որ գրված է 10-օրը 1, հետեւաբար գոնե 14-օր պետք է անցնի, որ այդ 1-ը գա։ Նոր դրանից հետո իրենք ընդունեցին այդ տարբերակը, բայց շատ մարդիկ գնացել եւ վճարել էին այդ ՊՇՌ սերտիֆիկատների համար։ Հետագայում էլ այն կետերի մասին, ինչի շուրջ մենք խոսեցինք, իրենք փորձեցին օրենքով դա փոխել, աշխատանքային օրենսգրքում փոփոխություն կատարեցին։ Այսօր իհարկե հարթակից այդ մասին կխոսենք եւ այդ խնդիրների մասին կխոսենք, բայց էլ իմ կարծիքով իրավաբանորեն ոչ գրագետ, ու շատ լավ է, որ իրենք էլ այդպես են ձևակերպել, որովհետեւ մեծ հնարավորություն են տվել նաև շրջանցել այդ իրենց սահմանափակումները։
Բայց մի բան պարզ է, իրենք փորձում են տանել նույնիսկ երեխաներին պատվաստելու ճանապարով։ Մենք նաև ֆանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել։ Խնդիրը եւ աբսուրդը կանում է նրանում, որ նույնիսկ արտադրող պատվաստանյութ արտադրողները, այն օրինակ մոդեռնայի մասով հիշում եք, առողջապահության նախարար այդ նվեր ստացած մոդեռնայի այդ մեծականակ մասը իրացնելու համար հավանաբար տարիքը 18 տարեկանից ի՞նչ ասելները 12 տարեկան։ Այն դեպքում, եթե նույնիսկ մոդեռնայի արտադրողը գրել էր, որ սա 18 պլյուսի համար է նախատեսված։ Այսինքն այս դեպքում պատկերացնում եք մեր առողջապահության նախարարը նման որ հրաման է կայացնում, փոփոխություն է կատարում, ընդ որում ես պաշտոնապես հարցում եմ կատարել եւ բազմաթիվ երեխաների արդեն պատրաստել եմ։ Հիմա լավ, սրան առով է պատասխան տալու։ Ես հանցագործության մասին հաղորդում եմ ներկայացել նոյեմբեր ամսին, մինչեւ այսօր դեռ պատասխան չենք ստացել։ Այսինքն նյութերի նախապատրաստական փուլում է, դեռ չենք տեղեկացել քրեական գործ հարուցվել է, հարուցումը մերժվել է թե ոչ։ Բայց խնդիրը նաև նրանում է կանը, որ մեր արդարժան հայրենակիցները, ովքեր հանգիստ նստած են եւ մտածում են, որ այս պայքարը ուրիշն է իրենց փոխարեն մղելու, հարգելիներս, եթե դուք տանը նստեք եւ չմիանաք այս պայքարին կամ դուք ինքներդ ձեր անհամաձայնությունը չհայտնեք ցանկացած ձևերով, ապա այս նախարարությունը գնալով մոտենալու է ձեր երեխաներին։ Ի վերջո բերելու են նրան, հիմա տեսեք, կամաց-կամաց մեզ սովորեցնում են։ Այն հայտնի պատմություն կա, չէ՞, որ այդ գորտին երբ որ գցում են մի ջրով կացայի մեջ եւ կրակը վառում են, ինքը կամաց-կամաց շոքի խաշում է եւ չի հասկանում ինչ եղավ, որովհետեւ դա դանդաղ է։ Իսկ երբ որ գորտին գցում են եռացած ջրի մեջ, միանգամից դուրս է ցածրում։ Հիմա այ մեզ փորձում են այդպես դանդաղ կամաց-կամաց ամոնապակումները կամաց-կամաց նեղացնելով մեզ փորձում են դարձնել հանդուրժող ժողովուրդ։ Այլ չեմ ասում, որ այս պատվաստանյութի հետ կապված արդեն բազմաթիվ պատմություններ են դուրս գալիս։ Մարդիկ են տուժում պատվաստանյութերից պատվաստվելուց հետո կրկին վարակվում են կովիդով, մարդիկ են մահանում պատվաստված մարդիկ կովիդից,